Հավել դատարան վերջի մի քանի նիստերին, ուրեմն նախագահող դատավորի կողմից կայացված դատական ակտերը և դրանցից հետո պաշտպաններին հասանելի դարձած որոշակի տեղեկատվություն հիմք է հանդիսացել, որ այսօր ձեզ ներկայացնենք ինքնաբացառիկ հայտնելու մասին միջնորդություն և խնդրենք ձեզ ինքնաբացառիկ հայտնեք։ Սույն գործով, սույն թվականի սեպտեմբերի 20-ին դատավոր Աննա Դանիբեկյանը կայացրել է որոշում, որով մերժել է պաշտպան Հովհաննես Խուդեյանի, այսինքն իմ միջնորդությունները պարոն Քոչյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը փոփոխելու վերաբերյալ։ Դատարանը պատճառաբանել է, որ որպես վարույթն իրականացնող մարմնից թաքնվելու վտանգի մասին վկայող հանգամանք ողջամտորեն չեն կարող դիտվել պարոն Քոչյանի նկատմամբ քրեական հետապնդման հարուցմանը նախորդող 10 տարվա ընթացքում կատարված սահմանադրումների վերաբերյալ տեղեկությունները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում ունեցած կայուն սոցիալական կապերը։ Դատարանը արդարացել է նաև պարոն Քոչյանի կողմից դատավարությանը մասնակցող անձանց վրա ազդեցություն գործադրելու ճանապարհով գործի քննությունը, քննությանը խոչընդոտելու հավանականությանը և նշել, որ դատավարության տվյալ փուլում նշված վտանգը թեև նվազել է, սակայն ամբողջությամբ չի վերացել։ Սրա հետ մենք համաձայն չենք եղել, բայց դա դրված չէ սույն միջնորդության հիմքում։ Դատարանը փաստել է նաև, որ անձի ազատությունը սահմանափակելու հիմքում չեն կարող դրվել մեկ այլ գործի քննությանը խոչընդոտելու հավանականության վերաբերյալ ենթադրությունները։ Եվ դատական ակտի պատճառաբանական մասը եզրափակվել է հետևյալով։ Վերաշարադրվածի հաշվառմամբ քննարկելով Ռոբերտ Քոչյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը, այլընտրանքային խափանման միջոց գերավող կամ չհեռանալու մասին ստորագրության փոխարինելու հնարավորության հարցը, դատարանը արձանագրում է, որ խափանման միջոցի տվյալ տեսակները հանդիսանում են քրեական վարույթ իրականացնող մարմնից մեղադրյալի անվստահանալի թաքնվելու վտանգի չեզոքացման երաշխիք, որպեսզի վտանգը դատարանը սույն դեպքում չի տեսնում։ Սակայն թե ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցի և թե կալանավորման այլընտրանքային խափանման միջոց գրավ նիզորու չեն կանխել քրեական դատավարությանը մասնակցող անձանց վրա հնարավոր ազդեցությունը, հետևաբար պատմաման միջոցի տվյալ տեսակների գիրառումը սույն դեպքում դատարանը գտնում է ոչ նպատակահարմար։ Այսինքն դատարանը արձանագրել է, որ խոչընդոտելու հիմքի առկայության դեպքում որպես ինստիտուտ գրավը չի կարող գիրառվել։ Սույն թվականի հոկտեմբերի 15-ին սահմանադրական դատարանը քննության է առել Վճռաբեկ դատարանի դիմումի հիման վրա քրեական դատավարության օրենսգրքի 143 հոդվածի առաջին 6-րդ մասերի սահմանադրությանը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործը։ Սահմանադրական դատարանը քննարկման ենթարկելով այլընտրանքային խափանման միջոցները նշել է, որ վարույթ իրականացնող մարմինը պետք է իրական հնարավորություն ունենա ոչ միայն հիմնավորված ենթադրության մակարդակով գնահատել կասկածյալի կամ մեղադրյալի հնարավոր ոչ պատշաճ վարքագծի այս կամ այն դրսևորման հավանականությունը, այլ անկաշկանդ կիրառել այն խափանման միջոցը, որը ըստ նրա պիտանի և անհրաժեշտ է նախանշված նպատակին հասնելու համար։ Սահմանադրական դատարանը արձանագրել է, որ կալանավորումը որպես ամենախիստ խափանման միջոց միշտ և պարտադիր կերպով պետք է այլընտրանք ունենա։ Վարույթն իրականացնող մարմնի պետք է ընձեռի փաստացի հնարավորություն ընտրելու առաջարկվող խափանման միջոցներից այն, որը առավել նպատակահարմար է կոնկրետ գործով քննությամբ նպատակին հասնելու համար։ Միևնույն ժամանակ այն պետք է նաև պարտադիր կարգով լինի անձի հիմնական իրավունքներ և ազատություններն առավել նվազ սահմանափակողը, այսինքն անհրաժեշտ միջոցը։ Սույն քրեական գործով, սույն թվականի նոյեմբերի 7-ին Տիկին Դանիբեկյանը, կրկին նախագահող դատավորը, կրկին մերժել է պարոն Քոչյանի պաշտպանների միջնորդությունը, գրավի գիրառումը թույլատրել ի ճանաչել է որպես խափանման միջոց գիրառվող կալանքը գրավող փոխարինելու մասին։ Այդ որոշման մեջ պատճառաբանական մասը գրեթե բացակայում էր։ Մեջբերված նորմատիվային կարգավորումների գործի փաստական հանգամանքների հետ որպես այդպիսին չեն համադրվել։ Դատարանը պարզապես արձանագրեց, որ ազատության իրավունքի սահմանափակման հիմքերը դեռևս չեն վերացել, ավելին գրավ նիպրև խափանման միջոցը դատարանի չի կարող չեզոքացնել պարոն Քոչյանի գործի քննությանը խոչընդոտելու վտանգը։ Հաշվի առնելով դատարանի պարբերական կողմնակալ վերաբերմունքը, որը դրսևորվում է գրավ նիպրև խափանման միջոց կիրառելու մասին միջնորդությունների հաջորդական մերժմամբ, չնայած գրավի կիրառման օրենսդրական և դատական պրակտիկայում ամրագրված հիմքերի առկայության և հատկապես այդպիսի մերժումները հակասական իրավական հիմքերով պատճառաբանելու փաստը, ներկայացնում ենք ինքնաբացակի մասին միջնորդություն, հիմա արդեն կոնկրետ նշեմ, թե ինչ փաստական հանգամանք։ Այսինքն դատարանը բոլոր դեպքերում արձանագրվել է
իրավական խնդիրներ կոնկրետ գրավի կիրառման հարցը և հատկապես նախորդ որոշման, ոչ այնքան նոյեմբերի 7-ի որոշման մասին է խոսքը։ Սակայն նախագահ դատավորը նախկինում այլ քրեական գործերով, կոնկրետ գործը հիմնական մատնանշեմ, որոշակի այլ իրավական դիրքորոշում է արտահայտել։ Օրինակ, թիվ ԵԷԴ 00880116 քրեական գործով կայացվել է որոշում խափանորինջած կալանավորումը գրավով փոխարինելու մասին, որտեղ խղում է կատարել մարդու իրավունքների Եվրոպական դատանի դատական պրակտիկային, մասնավորապես Կավալերոն ընդդեմ Միացյալ Թագավորության գործին, որտեղ Եվրոպական դատանը ամրագրում է այլընտրանքային խափանման միջոցի առկայության պարտադիրությունը և կարևորությունը, նշելով, որ նման սահմանափակումը Կոնվենցիոն 5-րդ հոդվածի խախտում է։ Նախագահ դատավորը արձանագրել է. Միաժամանակ դատարանը փաստում է, որ սույն գործի դատաքննության ընթացքում ներկայությամբ արձակված են բոլոր տուժողների և ԵԵԿ-ների մեծամասնությունը, որպիսի պայմաններում անվաստանյալի կողմից դատավարությանը մասնակցող անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու ճանապարհով գործի քննությանը ոչնչացնելու հավանականությունը թեև ամբողջությամբ չի բացառվում, սակայն զգալիորեն նվազում։ Հատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրեմ, որ ես չեմ մեջբերում սույն գործը որպես փաստական հանգամանքներով նմանության գործ, որպիսի հետագայում առաքելությունները շարժման առիթ չդառնա։ Ընդամենը ուզում եմ արձանագրել, որ նշված գործով դատարանը կրկին արձանագրել է խոչընդոտման հիմքի նվազած առկայությունը, և մեր գործով էլ կրկին արձանագրում է խոչընդոտման հիմքը, այսինքն խոսքս թե գրում է փաստական հանգամանքների մասին չի գնում, այլ գնում է իրավական ինքնավարության մասին։ Նախագահ դատավորի իրավական դիրքորոշումը արտահայտված նշածած գործով թույլ է տալիս փաստել, որ դատավորը տեղյակ է եղել մարդու իրավունքների Եվրոպական դատանի ձևորած կայուն նախադեպային պրակտիկային, այլընտրանքային խափանման միջոցների կարևորության և անձի ազատության իրավունքի հիմնարար բնույթի վերաբերյալ։ Բացի ձևորված նախադեպային պրակտիկային ծանոթ լինելուց, նախագահ դատավորը իր իսկ գործունեության ընթացքում հղումներ է կատարել այնպիսի դատական ակտերի, որոնք արտահայտում են այդ դիրքորոշումը։ Նոյեմբերի 7-ին կայացված որոշումից պարզ է դառնում նաև, որ դատավորը ծանոթ է նաև Սահմանադրական դատանի արտահայտած իրավական դիրքորոշումներին։ Այս փաստական հանգամանքներում գրավն իբրև խափանման միջոց կիրառելու միջնորդությունները մերժվում են, երբ որ մենք ենք ներկայացնում ունեմ միջնորդություններ, ոչ թե փաստական հիմքերով, այլ իրավական պատճառաբանությամբ։ Իսկ դատան հստակ արձանագրել է, որ գրավի ինստիտուտը երաշխիք չէ ոչնչացնելու հիմքի առկայության պայմանների համար։ Գործի փաստական հանգամանքների հետ դատական ակտերը համադրումներ չեն պարունակում, հետևաբար իրական չէ այն վտանգը, որը ըստ դատավոր Դանիբեկյանի Ռոբերտ Քոչյանը կներկարող է ներկայացնել կալանքի վերացման դեպքում։ Սակայն եւս մեկ անգամ հարգենք համարում շեշտադրել այն հանգամանքը, որ իրավական հիմքերն իրենց հերթին ընդգծում են այլընտրանքային խափանման միջոցների կարևորությունը բարույթ իրականացնող մարմնի նպատակներին հասնելու համատեքստով։ Հետևաբար ներկայացնելով նույն պատճառաբանությունը այն մասին, որ թե խոչընդոտման վտանգը ամբողջովին չի վերացել, սակայն նվազել է, մի դեպքում դատավորը կայացնում է որոշում կալանքը գերավոր փոխարինելու մասին, այսինքն գտնում է, որ իրավական հիմքերը թույլ են տալիս դա կատարել, մի դեպքում դատարանը մերժում է նման միջնորդությունը։ Ընդ որում, մի դեպքում դատարանը նշում է, որ գրավը կարող է բավարար խափանման միջոց լինել խոչընդոտելու հիմքի արկայության դեպքում, մյուս դեպքում արձանագրում է, որ այդպիսի իրավական հնարավորություն առկա չէ։ Փաստական հանգամանքների հետ համադրման և հիմնավորման բացակայությունը թույլ է տալիս փաստել, որ որոշումների տարբերակումը պայմանավորված է ոչ թե օբյեկտիվ իրականության մեջ առկա փաստերով, այլ դատավորի կանխակալ վերաբերմունքով։ Հետևաբար, պարոն Քոչյանին առաջվող քրեական գործի շրջանակներում ստացվում է մի իրավիճակ, երբ առաջին հայցյան ընդհանուր իրավասության դատանի դատավոր Տիկին Դանիբեկյանը չի առաջնորդվում ոչ մարդու իրավունքների Եվրոպական դատանի և ոչ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատանի վերաբերելի նախադեպերով, սակայն նախկինում իր իսկ պրակտիկայում կիրառել է այդ վերաբերելի նախադեպերը։ Ավելին, խափանման միջոցի փոփոխության որևէ որոշում չի արժանանում պատճառաբանության և գործի փաստական հանգամանքների հետ համադրման, այլ հիմնվում է մեջբերված նորմատիվային կարգավորումների վրա, որոնք փաստորեն որևէ կերպ չեն համընկնում և չեն արտահայտում եզրափակիչ մասում որոշումների շարադրված դիրքորոշումների։ Վերաշարադրյալ հիմք է տալիս փաստելու, որ Տիկին Դանիբեկյանը նախագահ դատավորը կանխակալ բացասական վերաբերմունք ունի խնդրո առարկա գործի և հատկապես պարոն Քոչյանի նկատմամբ, որը պայմանավորված չէ օբյեկտիվ հանգամանքներով։ Եթե խնդրում ենք նշված հիմքերը հաշվի առնելով, տեսայտում ենք բացարձակ և խնդրում ենք հայտնել ինքնաբացարձակ կրկին, ուզում եմ շեշտել շատ պրիմիտիվացնել միջնորդության էությունը, որպեսզի շահարկումների տեղի չդառնա։ Մենք չենք նշում, որ որևէ գործի և այս գործի փաստական հանգամանքները նույնական են։ Մենք ընդամենը ասում ենք, որ նախագահ դատավորը նախապես տեղյակ եղել է
Այնպիսի իրավական հիմնավորումների, որոնք թույլ են տալիս խոչընդոտելու հիմքի առկայության պարագայում կիրառել խախանման միջոց գրավ, և հետագայում սույն գործի շրջանակներում կայացրել է որոշում, որով արձանագրել է, որ այդպիսի իրավական հիմքեր առկա չեն։ Իսկ դա է հենց կանխակալ դրսևորման, կանխակալ վերաբերմունքի հիմնական դրսևորման։ Շնորհակալություն։